Ուսանողական տարիք եւ ուսանողական տանիք։ Թվում է, թե իրար հետ կապ չունեն, իրական շատ կապված են։ Մարզերի ուսանողներից զգալի մասը ապրում է վարձով։ Նրանց հարազատները իրենց ամեն ինչից կտրում են, որպեսզի այդ վարձը տան։ Երևանում էլ վարձով ապրելը բավականին թանկ հաճույք է դարձել։ Մենք չենք կարող այս հարցի շուրջը ոչինչ խոսել, ոչինչ չանել եւ հեռանալ այս հարցից։ Տասնյակ հազարավոր ուսանողներ չեն ծախսում կոպեկներ իրենց, որովհետեւ մտածում են վարձի մասին։ Մենք իշխանության մաս դառնալու պարագայում ուսանողական հանրակացարանների շինարարություն է սկսելու, ոչ մի ուսանող վարձ չի վճարելու եւ նույնիսկ այդ կամպուսների, այդ հանրակացարանների ամբողջ ընթացքը դառնալու է երջանիկ հուշերի, լավ աշխատանքի, լավ առաջադիմության, այսպես ասած, տարիներ, եւ ոչ թե վարձի մասին մտածմունք եւ հոգատանջ սպասումներ։